Տիգարտամ Մատթեոսի ավետարանեն երրորդ գլուխի 13-րդ համարեն մինչև 17։ Այն ադեն Հիսուս Գալիլեայեն հորդանան եկավ Հովհաննեսին, որպեսզի անգե մգրտվի։ Հովհաննես կարգիլեր զանիգա ու գսեր, ինձի պետք է որ քեզ մե մգրտվիմ, եւ տուն ինձի գուկաս։ Հիսուս պատասխան տվավ անոր եւ ասավ. Թող դուր հիմա վասնզի այսպես կվայել է մեզի, որ բոլոր արդարությունը գադարենք։ Ետքը թող տվավ անոր։ Երբ Հիսուս մգրտվեցավ, շուտ մջուրեն դուրս ելավ եւ ահա երկինքը բացվեցավ։ Ու տեսավ Աստծո օգին, որ ահավնի պես կիչներ գուքար իր վրա։ Եվ ահա երկինքեն ցայմը եկավ, որ գսեր. Ասիկա է իմ սիրելի որդին, որուն հավներյա։ Հայերը միակ քրիստոնյաներն են, որոնք Հիսուսի ծնունդը եւ մգրտությունը նույն օրը կդոնեն։ Աշխարհի մյուս քրիստոնյաները Հիսուսի մգրտությունը կդոնեն Հիսուսի ծնունդին 2 շաբաթ վերջ։ Եվ այդ տոնը անգլերենով կգոչվի Էպիֆանի, որուն արմատները հունարեն լեզուեն առնված են։ Էպիֆանի հունարենով կնշանակի Աստվածահայտնություն։ Երբ Հիսուս մգրտվեցավ, իր Աստվածը լալը հանրության ներկայացվեցավ Աստծո կողմը, երբ Աստծոյցանը լսվեցավ, որ գսեր այս է իմ սիրելի որդին, որուն հաջեցա կամ որուն հավնեցա։ Հայերը Հիսուսի ծնունդը եւ Աստվածահայտնություն, այսինքն մգրտությունը միասին կդոնեն նույն օրվա մեջ։ Ինչու հայերը այս եզակի կամ առանձնահատուկ սովորությունը ունին։ Երրորդ եւ չորրորդ դարերու ընթացքին Պարսկաստանի մեջ կապրեին աղանդավոր քրիստոնյաներ, որոնք կհավատային, թե Հիսուսի ծնունդը սովորական մարդոց նման էր։ Հիսուս ծնավ որպես մարդու որդի, բայց երբ մգրտվեցավ հորդանանքերի մեջ, այն ժամանակ Աստծո կողմէ որդեգրվեցավ եւ մարդու որդին դարձավ Աստծո որդի։ Իհարկե այս վարդապետությունը հիմնովին սխալ է եւ կհագասեր ավետարանի ուսուցումներուն։ Այս վարդապետությունը ուղղափառ չէ։ Բայց երկրորդ, երրորդ, չորրորդ դարի ընթացքին Հայաստանի մեջ ապրող հայերը աստվեցան Պարսկաստանի մեջ ապրող քրիստոնյա աղանդավորներեն եւ այդ վարդապետությունը ընդունեցին։ Բարեբախտաբար Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետը եւ իր վերջ իր որդիները Վրդանես եւ Արիստագես սրբակրեցին այս սխալ վարդապետությունը։ Այսօր հայ առաքելական եկեղեցին չի հավատար, թե Հիսուսի ծնունդը սովորական մարդոց նման էր։ Եվ չի հավատար, որ Հիսուս որդեգրվեցավ եւ Աստծո որդի դարձավ իր մգրտության ժամանակ։ Այսօր հայ առաքելական եկեղեցին կհավատա Հիսուսի ծնունդը հուսածին էր եւ ոչ թե մարդածին։ Բայց Հիսուսի ծնունդը եւ մգրտությունը միասին դոնելու սովորությունը կոյադևեց եւ կշարունակվի մինչեւ այսօր։ Սուրբ ծննդյան պատարագին, եթե ներկա եղած, հավանաբար նշմարած եք, թե պատարագան վերջ կգադարվի չորրորդն կոչված ծեսը։ Խորանին առջև ջուրով լի կացամը գտրվի եւ այդ կացային ետև կանգնած կլա պատարագիչ եպիսկոպոսը եւ անոր
մոտ կեցած կլա Հիսուսի կնկահայրը, որ ժողովրդի մեջ են ընդրված անցմն է։ Հին ժամանակ Հիսուսի կնկահայրը կլար այն անձը, որ շատ եկեղեցասեր էր և իր համայնքի մեջ ճանցված էր որպես զորավոր հավատք ունեցող քրիստոնյա անհատը։ Եպիսկոպոսը քանի մգաթիլ Միրոն կկատեցնե Արծաթյա աղավնի եմը կացայի ճուրին վրա և հետո խաչը կմխրջե ճուրին մեջ։ Երբ խաչը ճուրեն դուրս կանվի, եպիսկոպոսը կանցնե Հիսուսի կնկահայրին, որ իր վիզեն կախված սրբիչով զայն կպահի։ Հետո մարդիկ այդ օրհնված ճուրեն որոշ բաժակներ կլցնեն կամ շիշեր կլցնեն կտանին իրենց տունը։ Խաչին մխրջումը ճուրի մեջ կխորհրդանշե Հիսուսի մկրտությունը։ Հովհաննես մկրտիչը իր պատգամը լսողներուն հրավիրեց, որ ապաշխարեն, հրաժարին իրենց մեղքերեն և մկրտվին, որպեսզի ստանան մեղքերու ներում և Սուրբ Հոգին բարգևը։ Հիսուս երբեք մեղք չէր գործած, կատարյալորեն անմեղ էր, հետևաբար մկրտվելու կարիքը չուներ, մեղքերու ներում ստանալու կարիքը չուներ, որտև երբեք մեղք չէր գործած, ուրեմն ինչու անմկրտվեցավ։ Կրնանք 6 պատճառներ թվել։ Առաջին, Հիսուս մկրտվեցավ արտահայտելու իր զորավոր ցանկությունը կատարյալ կերպով համակերպվելու և ենթարկվելու Աստծո սրբազան կամքին։ Գիշեք, երբ Հիսուս իր մատնութենեն առաջ, իր ցերպակալութենեն առաջ, երբ կաղոթեր Գեթսեմանի պարտեզի մեջ, ասավ Հայր, եթե քու կամքն է, թող այս բաժակը ինձ մե վերցվի, ինձ մե հեռանա։ Բայց ոչ թե իմ կամքը, այլ քու կամքը թողա։ Տեսեք ինչպես Հիսուս հնազանդ եղավ Աստծո կամքին, ենթարկվեցավ, համակերպեցավ Աստծո կամքին։ Երկրորդ, մկրտությունը նշանակետն էր Հիսուսի երկրային առաքելության սկզբնավորության։ Հավանաբար հարցնեք ինչու Հիսուս սպասեց մինչև որ 30 տարեկան դառնար իր առաքելությունը սկսելու։ Հրեաներու Թալմուդ կոչված գրքի մեջ գրված է, թե մարդիկ չափահաս կդառնան, երբ 30 տարեկան կլան։ Եվ այդ նույն գրքի մեջ գրված է, թե որևէ հրեամը, իսրայելացիմը, իրավունք չուներ ուսուցիչ դառնալու, եթե իր դարիքը 30-ն պակաս էր։ Այսօր համար Հիսուսը սպասեց մինչև 30 տարեկան դարձավ, երբ իր առաքելությունը սկսավ։ Եթե անգե առաջ սկսեր իր առաքելությունը, մարդիկ պիտի իրենցեին թունթեր չափահաս չես։ Մարդիկ իրեն պիտի չլսեին, կարևորություն պիտի չտային, որտև իրենց ավանդության համաձայն այն, որ 30 տարեկան են պակաս է տարիքով, դակավին չափահաս մարդ չէր։ Երրորդ, Հիսուսի մկրտությունը վավերացուց Հովհաննես մկրտչին քարոզչության օրինավոր ըլլալը։ Երբ Հիսուս ընդունեց մկրտվել Հովհաննես մկրտչին, երբ Հիսուս հանձնարարեց Հովհաննես մկրտչին, որ զինքը մկրտե, այդ կերպով վավերացուց, թե Հովհաննես մկրտչի առաքելությունը ուղղափառ հանգամանք ունի և օրինավոր է։
Գիտեք թե ինչպես քաղաքագետներ ընտրապայքարներու ժամանակ ամեն ջիկ կտապեն ստանալու աստեցիկ մարդոց, հրճագավոր մարդոց հավանությունը։ Երբ Հիսուս մգրտվեցավ, իր հավանության թրոշ մտրավ Հովանես մգրտչի առաքելության վրա։ Չորրորդ, երբ Հիսուս մգրտվեցավ, Աստված հայտարարեց բոլոր հանրության, համայն աշխարհի մարդկության, իր որդին առաքելության օրինավոր ըլլալը։ Երբ Հիսուս ջուրեն դուրս ելավ, երկինքը բացվեցավ, Սուրբ Հոգին աղավնագերբ հանգչեցավ Հիսուսի վրա, եւ Աստծո ձայնը լսվեցավ երկնքեն, որ լսեր, այս է իմ սիրելի որդին, որուն հաճեցա կամ որուն հավնեցա։ Երբ Սուրբ Հոգին հանգչեցավ Հիսուսի վրա, ցույց տվավ անոր աստվածային ծագումը։ Երբ Հիսուս մարդացավ, Սուրբ Գույս Մարիամեն ծնվելով, չգործունցուց իր աստվածային բնությունը, այլ իր աստվածային բնության վրա ավելցուց մարդկային բնությունը։ Հինգերորդ, Հիսուս մգրտվեցավ մեզի համար օրինակ մը ցկելու։ Քանի որ Հիսուս իր հետևորդներեն գբան չէ, որ մգրտվին, ինքը իր մգրտությունով մեզի օրինակ հանդիսացավ, որպեսզի մենք իր վարկը ընդօրինակենք, որպեսզի մենք ալ իր քայլերու հետքերուն հետևենք։ Վեցերորդ եւ ասկա շատ կարևոր կետն է, Հիսուս մգրտվեցավ ցույց տալու իր անցին նույնացումը կամ միությունը մեր հետ։ Գիշեք, երբ Ագոս թերթի խմպակիրը հրանտինքը սպանվեցավ բոլսո մեջ, հազարավոր թուրքեր մասնակցեցան անոր հուղարկավորության, որոնց մեջ շատերը հագած էին թիմակներ, որոնք կգրեին հրանտ դինքի նգարը։ Այս արարքը ինչ կնշանակե։ Այս արարքով այդ թուրքերը ուզեցին ըսել իրենց կառավարության, թե իրենց համոզումով միացած են, նույնացած են հրանտ դինքին հետ։ Եվ թե իրենք զորագից են հրանտ դինքի քաղաքարներուն։ Երբ Հիսուս մգրտվեցավ, պետք չուներ մգրտության ինչպեսի, որովհետև մեղք չուներ խոստովանելու, մեղքերուներում ստանալու կարիք չուներ։ Մգրտվեցավ ցույց տալու, թե ինքը մեզ մեկն է, թե ինքը մեր երեց եղբայրն է, իր անձը միացուց, նույնացուց մարդկության հետ, մարդկային ցեղին հետ։ Համաշխարհային երկրորդ պատերազմի ընթացքին Հոլանդայի մեջ կապրեր ընտանիքը Ten Bloom անունով, որոնք հրեաներուն կպաշտպանեին, կամ չանացան հրեաները փրկել, սպանթել։ Corrie Ten Bloom հոլանդացի քրիստոնյա կին է, որ գրած է գիրքը Աբաստանարան խորակրով, եւ այդ գրքի մեջ կհիշե, թե ինչպես իր հայրը իր փաջկոնի վրա թրավ Դավիթի աստղը։ Համաշխարհային երկրորդ պատմի ընթացքին գերմանացի նացի կառավարությունը պահանջեց, որ հրեաներ իրենց թևերուն վրա կամ շաբիկին վրա կամ փաջկոնի վրա հագնին Դավիթի աստղը, ցույց տալու, թե իրենց ինքնությունը, թե իրենք հրեաներ են։ Corrie Ten Bloom-ի հայրը հրեա չէր, հոլանդացի քրիստոնյա էր։ Ստիպված չէր Դավիթի աստղը հագնելու իր փաջկոնին վրա, բայց մասնավոր Դավիթի աստղը հագավ իր փաջկոնին վրա, ցույց տալու, թե ինքը
ոչ թե միան հրյաներուն կպաշտպանի եւ կուզի անոնց կյանքը փրկել, այլ նաեւ իր անձը նույնացուց հրյաներուն հետ։ Դավիթի աստղը այդ ժամանակ ամոթի նշան էր։ Հիսուս խաչը հանցն արավ, անոր ամոթը արհամարեց։ Մենք գիտենք, թե ինչպես Հիսուսի անձնազոհությունով խաչը, որ ամոթի նշան էր, դարձավ հաղթության նշան։ Հիսուս ամենը լալով հանդերձ ուզեց մգրտվել Հովհաննես մգրտչեն, ցույց տալու իր միությունը, իր սերտ հարաբերությունը մարդկային ծերին հետ։ Եվ ասկա մի քանի անգամներ կատարվեցավ Հիսուսի կյանքի մեջ։ Երբ Հիսուս հոժարեցավ, երկինքի բարկը թողել եւ մարդանալ Պետրեմի անշուք մսուրի մեջ, ցույց տալ իր սերը համայն մարդկան եւ իր սերտ հարաբերությունը մարդկային ծերին հետ։ Երբ Սուրբ Կույս Մարիամեն ծնավ եւ ընդունեց ունենալ մարդկային մարմին, մարդկային բնություն եւ մարդկային կերպարանք, նման ավես ցույց տվավ իր միությունը եւ սերտ հարաբերությունը մեզ հետ։ Եվ երրորդ անգամ այդ հարաբերությունը շեշտվեցավ իր մկրտության ժամանակ։ Մկրտվելով Հովհաննես մկրտչեն, Հիսուս հայտարարեց, թե ինքը սերտորեն հարաբերություն ունի մեզ հետ, իր անձը մեզ հետ նույնացուց։ Դեր շնորհ է, որ մենք հոժարը լանք մեր անձը Հիսուսի հետ նույնացնելու, ընդունելով անոր ավետարանը եւ հնազանդելով իր բոլոր հրահանգներուն։